Հարկորը որդուն Սուրբ Հոգուն ամեն։ Այս կիրակի մենք ճամբարականներով, ճամբարի անձնակազմով գնացել էինք Ապարան մեր այդ երեխեքին, որոնք ճամբար էին եկել իրենց հետ հանդիպման։ Եվ բավականին հետաքրքիր հանդիպում եղավ։ Բեմա եղբայրը հարցեր է տալիս եւ շատ լավ պատասխանում էին այս երեխեքը, որ մեզ շատ ուրախացրեց։ Ես նենց էի ուրախանում։ Բեմա եղբայրը հարցեր տալիս, այսպես մի քիչ պրովոկացիոն հարցեր տալի, որ խեղճանան իրանի երեխեքը։ Երեխեքն շատ հստակ պատասխանում էին, ես էլ տենց ասում էի փառք ես Տեր Աստծո։ Երեխեքը որ հիշում էին ամեն բան, հետո տենց սման էին էլի։ Տենց լավ էր, շատ ուրախացանք։ Մեծերին էլ ասում եմ, նայեք, ձեր երեխի իրանց ծնողների հետ էին, ասում ձեր երեխեքից սովորեք, թե ոնց պետք է հաստատուն լինեք ավետարանի, թե խոսքի, թե նմակյանքի մեջ։ Եվ այնտեղ մի փոքրիկ պատգամ տվեցի, որ այսօր ուզեմ կրկնեմ այդ նույն պատգամը ձեզ համար, ուրեմն խոսեմ։ Այնտեղ շատ կարճ խոսեցի, այստեղ մի քիչ երկար կխոսենք։ 19-րդ Սաղմոսը պետք է կարդանք միասին և քննենք, թե Աստված, Սուրբ Հոգի Աստվածը Դավիթ Մարգարեի միջոցով ինչ է պատրաստել մեզ համար։ Թող փառավորվի Հայրը Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Սաղմոս 19. Երկինքները հայտարարում են Աստծո փառքը ու հաստատությունը նրա ձեռքերի գործեր ներցույց տալիս։ Օրը օրին հայտնում է խոսքը ու գիշերը գիշերին գիտություն է ցույց տալիս։ Չկան խոսքեր ու չկա լեզու, նրանց ձայնը լսելի չէ, բայց ամբողջ երկրում լսվեց նրանց հնչյունը և մինչև աշխարհի ծայրը նրանց խոսքերը։ Նրանց մեջ արևի համար մի վրան կանգնեցրեց, որ իր արագաստի ձելած փեսայի է նման, հզոր մարդու պես իր ճանապարհը վազելով է ուրախանում։ Նրա ելքը երկնքի մի ծայրից է, իսկ նրա շրջանը մինչև նրա մյուս ծագերը, ու նրա ջերմությունից ոչինչ չի կարողանում թաքնվել։ Տիրոջ օրենքը կատարյալ է, վերափոխում է հոգին։ Տիրոջ վկայությունը ճշմարիտ է, պարզամիտին իմաստուն է դարձնում։ Տիրոջ կանոններն ուղիղ են, սիրտն են ուրախացնում։ Տիրոջ հրամանը մաքուր է, աչքերին լույս է տալիս։ Տիրոջ երկյուղը սուրբ է, հավիտյան է մնում։ Տիրոջ դատաստանները ճշմարիտ ու միանգամայն արդար են։ Դրանք ոսկուց, իրոք շատ փորձված ոսկուց ավելի ցանկալի են, մեղրից ու մեղրախորշից ավելի քաղցր։ Քո ծառան դրանցով է խրատվում ու դրանք պահելու վարձքը շատ է։ Ով կարող է գիտակցել իր սխալները, մաքրիր ինձ ծածուկ մեղքերից, անձնապաստան մեղքերից նույնպես պահպանիր ծառայիդ, թող դրանք ինձ չտիրեն, այնժամ ես անարատ կլինեմ և անմեղ մեծ օրինազանցություններից։ Բերանիս խոսքերն ու սրտիս խորհրդակցությունը թող քո առաջ ընդունելի լինեն, ով Տեր իմ, ով Տեր իմ վեն ու փրկիչ, ամեն։ Այս փոքրիկ Սաղմոսը մի մեծ մարգարեություն է պարունակում իր մեջ, որ հիմա կխոսենք, և Սուրբ Հոգին այս Սաղմոսի միջոցով մեզ ցույց է տալի երեք կարևոր մի բան։ Առաջի հատվածը, որ պետք է կարդանք, սա 19-րդ Սաղմոսի 1-ից մինչև 6-րդ տունն է, սա առաջի հատվածը, երկրորդ հատվածը 7-ից մինչև 11-րդ տունը, իսկ երրորդ հատվածը 12-ից 14-րդ տունները։ Հիմա կարդանք առաջի հատվածը։ Երկինքները հայտարարում են Աստծո փառքը ու հաստատությունը նրա ձեռքերի գործերն է ցույց տալիս։ Օրը օրին հայտնում է խոսքը ու գիշերը գիշերին գիտություն է ցույց տալիս։ Չկան խոսքեր ու չկա լեզու, նրանց ձայնը լսելի չէ, բայց ամբողջ երկրում լսվեց նրանց հնչյունը ու մինչև աշխարհի ծայրը նրանց խոսքերը, նրանց մեջ արևի համար մի վրան կանգնեցրեց, որ իր արագաստի ձելած փեսային է նման, հզոր մարդու պես իր ճանապարհը վազելով է ուրախանում։ Նրա ելքը երկնքի մի ծայրից է, իսկ նրա շրջանը մինչև նրա մյուս ծագերը ու նրա ջերմությունից ոչինչ չի կարողանում թաքնվել։ Առաջի հատվածը, որ կարդացինք, որ Սուրբ Հոգին Դավիթ Մարգարեի միջոցով մեզ սովորացնում է, սա է, որ նրա մասին է, որ Աստված իր ստեղծագործության միջոցով հայտնի է դառնում մարդկանց։ Երբ որ մարդիկ նայում են տիեզերքին, նայում են այս կարգու կանոնին, նայում են ստեղծագործությանը, հասկանում են, որ սա ստեղծված է ինչ-որ մեկի կողմից, և այս ստեղծագործության հետևը, այս տիեզերքի հետևը, այս համակարգի հետևը ինչ-որ մի
ուշ կա, մի միտք կա, որին մենք Աստված ենք անվանում, մի ստեղծիչ կա, արարիչ կա, որին մենք Աստված ենք անվանում, ուրեմն Տեր Աստվածը առաջի հերթին խոսում է մարդկանց հետ բնության միջոցով։ Շատերը ասում են մարդիկ ոնց իմանան, որ Աստված կա, չէ՞, բայց երբ որ ասում են նայում եմ քո այս ստեղծագործությանը, քո մատների գործին, ես փառք եմ տալիս քեզ։ Պողոս Առաքյալը Ռոմեացիներին ուղղված իր թղթում այսպեսի մի բան ասում այն մարդկանց մասին, որոնք ասում են, որ ոնց իմանանք, որ Աստված կա։ Ռոմեացիների թղթի առաջի գլխի 19-20 համարներում այսպես ասում է Պողոս Առաքյալը. «Որովհետև այն, ինչ հնարավոր է իմանալ Աստծո մասին, հայտնի է իրենց, քանի որ Աստված ցույց տվեց նրանց. Այն, ինչ հնարավոր է իմանալ Աստծո մասին, հայտնի է իրենց, որտեղ Աստված ցույց տվեց իրենց»։ Այտենց մարդ չկա, որ Աստված ցույց տված չլինի, այն ինչ որ հնարավոր է իրենց համար իմանալ, Աստված ցույց տվեց։ Նրա աներևույթ հատկությունները, այսինքն նրա մշտընջնավոր զորությունն ու աստվածությունը աշխարհի արարչագործությունից սկսած պարզ երևում են, այսինքն հենց արարչագործությունից սկսած բոլոր մարդիկ աշխարհի արարչագործությունից մինչև այսօր պարզ տեսնում են Աստծո ստեղծած այս բնությունը և հասկանում են, որ Աստվածը ցույց տվել, Աստծո զորությունն են հասկանում, նրա մշտենջանական զորությունը, աստվածությունը և այլն ցույց են տալի, ասում աշխարհի արարչագործությունից սկսած պարզ երևում են, հասկացնելով այն բաներից, որ ստեղծված են, այնպես որ նրանք արդարություն չունեն, այսինքն Պողոս Առաքյալը մոտարապես նույն բանն ասում, ինչ որ Դավիթ Մարգարեն այս խոսքում ասում է, որ Տիրոջ տիեզերքը, Տիրոջ ստեղծագործությունը պատմում Աստծո մասին, հա՞, երկինքները հրապարակում են Աստծո փառքը, հայտարարում են, տեսեք, մարդիկ նայում են տիեզերքին, նայում են լուսատուներին, նայում են աստղերին և տեսնում են, որ Աստված շատ ճշգրիտ է ստեղծել։ Մեկ ուրիշ տեղ Աստծո խոսքում, այս 66 գրքերում չէ, 77 գրքերում, մեկ ուրիշ տեղ ասում Աստված ամեն ինչ չափով, կշիռով և բանով ստեղծեց, այսինքն այս ամեն ինչը իրոք մաթեմատիկորեն կարելի է հաշվարկել, չափել և հնարավոր չի սրա հետևը մեկը չլինի, բոլոր գիտնականները, խելացի մարդիկ հասկանում են սա։ Օրը օրին հայտնում է իր խոսքը, գիշերը գիշերին գիտությունը ցույց տալիս, ինչպես դրանից հետո ասում է չկան խոսքեր, չկա լեզու, այսինքն այս ամեն ինչը մարդը տեսնելով հասկանում է, անկալում է մեկ ուրիշը, ոչ թե խոսքերով, հա՞, չկան խոսքեր, չկա լեզու, բայց այս ամեն ինչը, այս խոսքը, այս գիտությունը հայտնվում է ամբողջ երկրում, լսվեց նրանց հնչյունը, մինչև աշխարհի ծայրը նրանց խոսքերը, այսինքն ամբողջ երկրագնդի բոլոր մարդիկ այս բնության միջոցով քարոզվում են, ստեղծագործության միջոցով քարոզվում են, իրանց համար քարոզ է սա, նրանց մեջ արևի համար մի վրան կանգնեցրեց։ Եվ տեսնում ենք, որ այտենց ազգ, այտենց երկիր, այտենց ցեղախումբ չկա, որ ինչ-որ աստվածություն չունենա, բոլորն էլ գիտեն, որ ստեղծիչ Աստված կա, արարիչ Աստված կա և բոլորը այս Աստծուն փառաբանում են, բայց իհարկե մենք գիտենք, որ շատերը չեն ճանաչում ճշմարիտ Աստծուն, բայց բոլորը գոնե այդ գաղափարը ունեն, որ արարիչ կա և ստեղծիչ կա, որն իր արագաստի ձելած փեսային է նման, այսինքն այդ արևը, իր արագաստի ձելած փեսային է նման, հզոր մարդու պես իր ճանապարհը վազելով է ուրախանում, նրա ելքը երկնքի մի ծայրից է, իսկ նրա շրջանը մինչև նրա մյուս ծագերը ու նրա ջերմությունից ոչինչ չի կարողանում թաքտվել։ Ինչպես որ արևը, երբ որ դուս է գալիս, ամեն բան լուսավորում է և ջերմությունը տարածում է բոլորին այսպես հավասարապես, ճիշտ այդպես Տեր Աստվածը բոլորին հավասարապես այս քարոզը տալիս է, որ նայեք տիեզերքին, նայեք ստեղծագործությանը և հասկացեք, որ Աստված կա։ Այստեղ մի փոքրիկ բան էլ կա, որ կուզենայի մենք նկատի առնեինք և առաջ գնանք, իր արագաստի ձելած փեսային է նման, հզոր մարդու պես իր ճանապարհը վազելով է ուրախանում։ Մենք գիտենք, որ փեսան, չէ, դա Քրիստոսն է, ինչ անշնակում արագաստի ձելած փեսային նման, մեր սուրբ հայրերը բացատրում են, որ Առագաստը դա տիրամայրն է, տիրամոր արգանդը, որտեղից դուրս եկավ փեսան, Քրիստոսը, իսկ ինչի է վազելով գնում, փեսային է նման, հզոր մարդու պես իր ճանապարհը վազելով է ուրախանում, ինչի է ուրախանում և ինչի է վազում, նույն սուրբ հայրերը բացատրում են, որ Քրիստոսը, երբ որ երկնքից եկավ արդարության արեգակը և այդ առագաստի մեջ բնակվեց, իր ամուր մեջ բնակվեց, այդ վրանի մեջ բնակվեց, հետո դուրս եկավ
եւ վազելով ուրախանում է։ Այսինքն Քրիստոսը վազում է, շտապում է միավորվելու իր եկեղեցու հետ, իր հարսի հետ։ Փեսան ուրախանում է հարսով։ Քրիստոսը վազում է, որպեսզի շտապում է, այսինքն հարսի հետ միավորվելու։ Մենք անցած կիրակի հարսու փեսայի մասին խոսել ենք, հիշեք այդ քարոզը, այդ հարսանիքի առակը, որ Հիսուսը պատմում էր։ Ահա այստեղ նույնպես հինուխտում նույնպես հասկանում էին, որ ինչ-որ մի բան պետք է լինի, որ այս հարսին, այսինքն հավատացած ժողովրդին, Աստված պետք է ամուսնացնի իր որդու հետ։ Սա ուրեմն ստեղծագործության մասին էր, որ ստեղծագործության միջոցով ամբողջ աշխարհի բոլոր մարդիկ տեսնում են Աստծո մեծությունը եւ հասկանում են, որ արարիչ գոյություն ունի։ Հիմա 7-րդ տնից մինչև 11-րդ տները կարդանք։ Տիրոջ օրենքը արևի ջերմությունից ոչինչ չի կարողանում թաքնվել, որից հետո անմիջապես հետո այս խոսքերն են գալի։ Տիրոջ օրենքը կատարյալ է, վերափոխում է հոգին։ Տիրոջ վկայությունը ճշմարիտ է, պարզամիտին իմաստուն է դարձնում։ Տիրոջ կանոնները ուղիղ են, սիրտ են ուրախացնում։ Տիրոջ հրամանը մաքուր է, աչքերին լույս է տալիս։ Տիրոջ երկյուղը սուրբ է, հավիտյան է մնում։ Տիրոջ դատաստանները ճշմարիտ ու միանգամայն արդար են, դրանք ոսկուց, իրոք շատ փորձված ոսկուց ավելի ցանկալի են, մեղրից ու մեղրախորսից ավելի քաղցր։ Քո ծառան դրանցով է խրատվում ու դրանք պահելու վարձքը շատ է։ Տիրոջ օրենքը կատարյալ է, վերափոխում է հոգին։ Այստեղ խոսում էր մեկ օրենքից, ստեղծագործության օրենքից, բնության օրենքից, հիմա խոսում է Աստծո խոսքից։ Սա մեկ ուրիշ օրենք է, նայել է Տիրոջ օրենքը, այդ ստեղծագործությունը ամեն բան, բայց այստեղ խոսում է մեկ ուրիշ օրենքի մասին, որը մենք ասում ենք Աստծո խոսք։ Հա, հա, տեսնում ենք, որ մեկ երկրորդ ձևով Աստված հայտնում ինքն իրեն, սա իր խոսքի միջոցով։ Ուրեմն արարիչ Աստվածը, չէ, հայր Աստվածը, որ ստեղծել է տիեզերքը եւ այլն, հիմա խոսում է մեր հետ նաեւ իր որդու Հիսուս Քրիստոսի միջոցով, որը լոգոսն է, իր խոսքը։ Տիրոջ օրենքը կատարյալ է, վերափոխում է հոգին։ Տիրոջ վկայությունը ճշմարիտ է, պարզամիտին իմաստուն է դարձնում։ Այսինքն, այն մարդիկ, որոնք հասկացել են, որ Աստված կա, պետք է հասկանան նաև Աստծո կամքը։ Ո՞նց հասկանան Աստծո կամքը։ Չնայած Աստծո խոսքի մեջ ասում է, որ նույնիսկ բնության միջոցով կարող ենք հասկանալ Աստծո կամքը, չէ՞։ Ասում է, ով ծույլ գնա մրջյունի մոտ սովորի, չէ՞, ինչ աշխատասեր, ոստիկան չունի գլխին, բան չունի։ Այսինքն, որ նայում ենք, մենք հասկանում ենք Աստծո կամքը նաև, բայց դա հստակ չէ, այսպես մի քիչ մշուշոտ ոնց որ լինի։ Դրա համար Աստված, որպեսզի ավելի հստակեցնի իր կամքը, իր խոսքը տվեց, իր օրենքը տվեց, դրա համար այն մարդիկ, որոնք ուզում են Աստծուն ավելի մոտենալ, Աստծուն ավելի ճանաչել, չեն բավարարվում միայն իրանց տեսածներով, Աստված տվել է նաև գրավոր խոսքը, ոչ միայն այն խոսքը, որը տիեզերքն է խոսում, այլև այս գրավոր խոսքը։ Եվ Տիրոջ օրենքը կատարյալ է, վերափոխում է հոգին։ Այն ստեղծագործությունն էլ էր կատարյալ, որ Աստված ստեղծել էր, սա էլ էր կատարյալ օրենքով, բայց այս օրենքը արդեն բարոյական օրենքն է, Աստծո խոսքի օրենքն է, սա վերափոխում է հոգին, այսինքն մարդը իր հոգու մեջ վերափոխում է ապրում, ապաշխարություն է ապրում, Տիրոջ վկայությունը ճշմարիտ է, պարզամիտներին իմաստուն է դարձնում, մարդու միտքն է զարգացնում Տիրոջ օրենքը։ Տիրոջ կանոնները ուղիղ են, սիրտն են ուրախացնում։ Ոնց կարա մարդը ուրախանա, երբ որ այդ կանոնները պահի։ Հենց որ մարդը Աստծո կամքը կատարում է, իրոք սիրտը ուրախանում է։ Դուք բոլորդ, որոնք որ հավատացյալ եք, գիտեք, եթե դուք Աստծո կամքը կատարում եք, ուրախանում է ձեր սիրտը։ Այսպես է, սա նույն օրենքն է, որ չի փոխվում։ Տիրոջ հրամանը մաքուր է, աչքերին լույս է տալիս։ Այսինքն Աստված լուսավորում է իր խոսքերով մեր աչքերը, այսինքն մեր ընթացքը լուսավորում է։ Տիրոջ երկյուղը սուրբ է, հավիտյան է մնում։ Աստծո երկյուղը սուրբ է, հավիտյան է մնում։ Տիրոջ դատաստանները ճշմարիտ ու միանգամայն արդար են, դրանք ոսկուց, իրոք շատ փորձված ոսկուց ավելի ցանկալի են, մեղրից ու մեղրախորսից ավելի քաղցր։ Մեղրը շատ քաղցր բան է, ոսկինը շատ ցանկալի բան է, այսինքն հարստությունը էլի ունեցվածքը։ Եվ Սաղմոս 2-ում Դավիթ թագավորը ասում է, որ երբ որ մարդը Տիրոջ հրամանները պահում է, Տիրոջ վկայությունները պահում է, Տիրոջ կամքը կատարում է, սրանք այնքան ցանկալի, այնքան հաճելի են իրան, այնքան ուրախացնում են իրան, որ ամենաքաղցր բանից քաղցր են, մեղրից եւ ամենացանկալի բանից ոսկուց ավելի ցանկալի են, ավելի արժեքավոր են, այսինքն։ Քո ծառան դրանցով է խրատվում ու դրանք պահելու վարձքը շատ է։ Ահա երկրորդ հատվածը Տիրոջ մեկ այլ օրենքի
խոսքի մասին, հա, տիրոջ խոսքի, տիրոջ օրենքի մասին, առաջի օրենք ուրեմն ստեղծագործությունն է, երկրորդը տիրոջ խոսքը եւ երրորդ բանը, որը միջոցով Աստված խոսում է մեզ հետ։ Ով կարող է գիտակցել իր սխալները։ Մաքրիր ինձ ծածուկ մեղքերից։ Այսինքն մենք կարանք իմանանք մեր սխալները Աստծո խոսքի լույսի տակ, բայց այստեղ մեկ ուրիշ մեղքի մասին է խոսում, մեկ ուրիշ սխալի մասին է խոսում, որը ծածուկ է։ Այսինքն Աստծո օրենքով ես նայում եմ որպես հայելի, կարդում եմ, ասում եմ՝ մի գողացիր, ես էլ գողություն եմ արել, հասկանում եմ, որ մեղք եմ գործել, չէ՞։ Ասում եմ՝ սուտ մի խոսիր, ես սուտ եմ խոսել, հասկանում եմ, որ մեղք եմ գործել, բայց մեղքեր կան, որ ես որ ծածուկ է։ Ծածուկ է թե ժողովրդի համար, որտեղ ես մեղքեր եմ գործում, որ ոչ մեկը չգիտի, չէ՞։ Դաժե մեղքեր կա, իմ կնիկը չգիտի, բայց Աստված ո գիտի, չէ՞։ Իմ մտքից մեջ ես ինչ եմ մտածել, ինչ եմ ծրագրել եւ այլ, Աստված գիտի։ Այսած սա է ծածուկ մեղքը, բայց երկրորդ ծածուկը, որ ավելի ծածուկ է, դա այն մեղքն է, որ նույնիսկ ես չգիտեմ։ Ահա, սրա համար մեկ ուրիշ բան է պետք, մեկ ուրիշ մակարդակի ճանաչողություն է պետք։ Ով կարող է գիտակցել իր սխալները, հարց է տալիս Դավիթը, ով կարող է գիտակցել իր սխալները։ Մաքրիր ինձ ծածուկ մեղքերից, անznապաստան մեղքերից, նույնպես պահպանիր ծառայիդ, թող դրանք ինձ չտիրեն, այնժամ ես անարատ կլինեմ եւ անմեղ մեծ օրինազանցություններից։ Բա ո՞նց պետք է մաքրվի այս ծածուկ մեղքերից, չերևացող մեղքերից, անznապաստան մեղքերից, այսինքն էգոիստական, այսպես անձից բխող մեղքերից, ո՞նց պիտի Աստված պահպանի ծառային։ Սա համար Աստված դրել է մի բան մեր մեջ, որ կոչվում է խիղճ։ Նրա Աստված ստեղծել է տիեզերքը, Աստված տվել է իրան խոսքը, Աստված տվել է մեզ խիղճ, որը ասում են Աստծո ներկայացուցիչը մարդու մեջ, չէ՞։ Մեր խիղճը մեզ ներսից ասում է, չէ՞, ինչնա սխալ, ինչնա ճիշտ, արդյոք ես ճիշտ եմ մտածում, ճիշտ եմ վարում, թե չէ։ Բայց երկրորդ ամենակարևոր բանը, որտեղ շատ հաճախ մարդիկ իրանց խիղճը քնասնում են, մարդիկ նույնիսկ օգտագործում են Աստծո օրենքը, Աստծո գրավոր խոսքը, որպեսզի իրանց մեղքերը արդարացնեն, շատ հաճախ այսպեսի բաներ ենք տեսնում, մարդը որ ուզում է արդարացնի իրեն, նույնիսկ Աստծո խոսքը օգտագործում իր մեղքը արդարացնելու համար։ Բայց սա համար Աստված նաև տվել է մեզ Սուրբ Հոգին, որը մեր ներսում ցույց է տալիս մեր իրական վիճակը։ Եվ երբ որ մենք աղոթում ենք Տեր Աստծուն, Աստված Սուրբ Հոգու միջոցով ցույց է տալիս մեզ մեր իրական վիճակը։ Ահա սա է, որ օգնում է մեզ։ Ուրեմն առաջի վկայությունը ստեղծագործության վկայություններ, երկրորդ վկայությունը Աստծո գրավոր խոսքներ, երրորդ վկայությունը սա Սուրբ Հոգին է, որ մեզ ցույց է տալիս մեր գաղտնի մեղքերից եւ ազատագրում է մեզ մեր գաղտնի մեղքերից։ Հռոմեացիներին ուղված թղթում Պողոս Առաքյալը այսպեսի մի բան է ասում. Երկրորդ Հռոմեացիների երկրորդ գլխի 14-16-ում այսպեսի բանն ասում Պողոս Առաքյալը. Ուրեմն, երբ օրենք չունեցող հեթանոսները բնականորեն կատարեն օրենքի պահանջները, սրանք թեև օրենք չունեն, իրենք իրենց համար օրենք են։ Ահա Աստված, այսինքն բնական մի բան ա դրել մարդու ներսը, որ կարող է գրավոր օրենքը չունի, չի կարդացել, բայց իր ներսից բնականորեն ինքը գիտի ինչն է ճիշտ, ինչն է սխալ, էլի։ Եվ Պողոս Առաքյալը ասում է, եթե այս մարդը այս բնական օրենքը կատարի, սա ինքը օրենքը կատարած կլինի, այսինքն։ Որոնք ցույց են տալիս, թե օրենքի պահանջները գրված են իրենց սրտերում, տեսեք։ Իրենց խիղճն էլ վկայում է դա եւ իրենց դատողություններից եւ իրենց դատողությունները միմյանց մեղադրելիս կամ արդարացնելիս։ Այն օրը, երբ Աստված դատելու է մարդկանց գաղտնիքները ըստ իմ ավետարանի Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն գաղտնի բաներ կան, բայց որ ոչ մեկ չգիտի, բայց մարդու մեջ Աստված է խիղճն ա դրել, Աստված մարդու մեջ մի հատ օրենք ա դրել, ոնց որ փիլիսոփաներից մեկը Կանտը ասում էր, ես երկու բանից եմ զարմացել, սքանչացել։ Մեկ ասում է Աստղազարդ երկինքը, երբ որ նայում եմ գլխավերևում, եւ բարոյական օրենքը, որ տեսնում եմ իմ ներսը։ Աստված իրոք դրել է այս բարոյական օրենքը մեր ներսը։ Իսկ այն մարդիկ, որոնք այսպես մեղքերով կամ իրանց այսպես ասած խելքով չակերտավոր այս օրենքը փակել են, Աստված Սուրբ Հոգին էլ ա տալիս։ Մեզ քրիստոնյաներից տալիս է Սուրբ Հոգին, որը վկայում է մեր ներսից, որը ցույց է տալիս մեզ մեր այս ծածուկ մեղքերը, որոնցից մենք կազատագրվենք, եւ ազատագրվելուց հետո Դավիթ թագավորը ասում է, այնժամ ես անարատ կլինեմ,
եւ անմեղ մեծ օրինազանցությունից։ Վերանիս խոսքերն ու սրտիս խորհրդածությունները թող քո առաջ ընդունելի լինեն, ով Տեր, իմ վեմ ու փրկիչ։ Այսինքն վերջում այս աղոթքով Դավիթ ավարտում է, խնդրելով, որ այս ամեն իր ասածը, ամեն ինչը թող ընդունելի լինի Տերոջ առաջ, որտեւ Տեր Աստվածը իր վեմն է, իր զորությունն է ու իր փրկիչն է։ Ահա այս փոքրիկ սաղմոսը տեսնում ենք, որ նախ խոսում է Սուրբ Երրորդության մասին, չէ՞, Հայր Աստվածը, Որդի Աստվածը եւ Սուրբ Հոգի Աստվածը, խոսում է Աստծո վկայությունների մասին, երեք տեսակի, ստեղծագործության միջոցով, գրավոր օրենքի միջոցով, մեր խղճի, հետո նաեւ Սուրբ Հոգու միջոցով, եւ այս սաղմոսը, որ խոսում է Դավիթ Մարգարեն, կամ ավելի շուտ Սուրբ Հոգին Դավիթ Մարգարեի միջոցով, ասում է, որ բոլոր մարդիկ հնարավորությունն են Աստծուն գալու, բոլոր մարդիկ հնարավորությունն են Աստծուն ճանաչելու, բոլոր մարդիկ հնարավորությունն են Աստծո օրենքը պահելու, եւ սա հաճելի է եւ ուրախացնում է, եւ բոլոր մարդիկ կարող են ազատագրվել նույնիսկ իրենց ծածուկ մեղքերից, որովհետեւ այդ վկայությունը երեք տեսակի եւ Աստծո օգնությունը միշտ մեր հետ է։ Դրա համար Դավիթ, երբ որ աղոթում, ասում է՝ իմ օգնություն, իմ վեն, իմ փրկիչ, այսինքն Աստված մեր փրկիչն է, մեր օգնականն է այս մեղքերից ազատվելու եւ իր Սուրբ անունը փառավորելու համար։ Հարկ Աստծո իր Սուրբ անվան համար, իր այս ծառաների համար, որ այսքան ուրեմն աշխատել են, մասնավորապես Դավիթ Մարգարեի համար եւ Պողոս Առաքյալի համար։ Ուրեմն թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրավորդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։ Ամեն։